կցանկանամ գնա հատեք այս գագաթնա ժողով եւ ինչ է կարծում ինչ հարցունքներ կարելի ակնկալել սրանից։ Նախ ցանկացած նման միջոցառում, երբ որ շատ մտկով լի մարդիկ են լինում հայտնի, որոնք որ տարբեր ոլորտներում ընդգրկված են կամ տարբեր պաշտոններ են զբաղացել տարբեր երկրներում, սա շատ հիանալի է Հայաստանի Հանրապետության համար, շատ ուրախալի է, շատ-շատ այսպիսի միջոցառումներ պետք է լինեն, եւ այս միջոցառումները պետք է շղթայված լինի, ոչ թե մեկ անգամ, այլ ամեն տարի կարելի է նման միջոցառում, սա անպայման կարելի ամեն տարի անել, եւ տարբեր միջոցառումներ ցանկալի կլինի, որ Հայաստանում լինի, շատ ուրախ եմ, շատ ճիշտ ֆորմատ է ընտրված, շատ ճիշտ մտքի, հա, այսպես նույնպես շատ պիտանի է, շատ ճիշտ է, որ Հայաստանում, որտեղ Հայաստանում միտք շատ կա, այնպես որ շատ-շատ ուրախ եմ եւ շատ հաճելի է, շատ-շատ լավ է Հայաստանի համար։ Բազմաթիվ ոլորտների հայտնի դեմքեր են այստեղ, սրանից հետո օրինակ Հայաստանում որևէ տեղաշարժ, հետաքրքրություն Հայաստանի հանդեպ ավելի մեծ ակնկալել կարող ենք։ Ես կարծում եմ իհարկե կլինեն, բայց եկեք երկու այսպես հատված դիտենք։ Առաջինը ցանկալի է, որ իրենք միշտ Հայաստանը հիշեն, Հայաստանի մասին խոսեն, իրենք նույնպես այդ առաջարկները ինչ որ տեսնեն Հայաստանում կա, եւ որպես բիզնես առումով եւ ընդհանուր Հայաստանը ինչ է իրանից ներկայացնում, եթե այդպիսի անվանի եւ հայտնի եւ ճանապարհ անցած մարդիկ են այլ մարդկանց խորհուրդ տալիս կամ Հայաստանի մասին խոսում, դա արդեն կարծում արդեն գործընթաց է, արդեն շատ լավ է Հայաստանի համար։ Եվ Հայաստանը փոքր երկիր է, բոլորս լավ գիտենք, մենք պետք է նման մարդկանցով, նման միջոցառումներով, լավ բարեկամներով, լավ ընկերներով, բիզնեսի տարբեր ոլորտներով կարողանանք Հայաստանի տեղը ևս անգամներ, ամեն անգամ տարբեր հատվածներում հիշեցնել։ Հայաստանում հայտարարվել է արդեն տնտեսական հեղափոխության մասին, դուք արդեն քայլերը տեսնում եք, այդ եւ ըստ ձեզ դուք ինչ քայլեր եք նախանշում, որպեսզի լինի այդպիսի հեղափոխություն։ Ես չգիտեմ, թե ով ինչպես է պատկերացնում տնտեսական հեղափոխությունը, եթե թույլ տաք, ես կասեմ իմ տպավորությունները, իմ կարծիքը եւ իմ պատկերացումները, եթե ինչպես եմ ես դա այդ ամենը հասկանում։ Նախ առաջինը իհարկե տնտեսական հեղափոխությունը սկսված է եւ շարունակական գնում է, եթե այդպես առաջին, եթե Հայաստանի Հանրապետությունում վերացել է մենաշնորը, դա արդեն տնտեսական հեղափոխություն է։ Եթե Հայաստանում հավասար պայմաններ է ստեղծված, դա արդեն տնտեսական հեղափոխություն է։ Եթե Հայաստանի Հանրապետությունում կոռուպցիան զրոական մակարդակի իջեցված, արդեն տնտեսական հեղափոխություն է։ Ճիշտ ասած, ես շատ կուզենայի այս հատվածը շատ ավելի ներքորեն, հա, ես ներկայացնեի, որ այդ երեք կարևոր միջոցառումների իրականացման արդյունքում իհարկե տնտեսական հեղափոխության ակնկալիքներ կան, ինչու, որովհետև շատ ռեյտինգ գավորող կազմակերպություններ, որոնք որ երկրին արդեն տալիս են այն հարթակը, որում մենք գտնվում ենք, այդ ամենը վերացված, եւ ոչ միայն այդ ամենի վերացումը հասարակական ընկալման առումով, այսօր ազատ մտքի առումով, հա, այդ ամեն ինչը իհարկե մեզ բերում է ավելի առաջ, իհարկե Հայաստանի Հանրապետության ցուցանիշները ծանոթանալուց, թեկուզ այս տարվա 9 ու 2 տնտեսական ակտիվության ցուցանիշը միջև ապրիլ ամիսը մարդիկ ծանոթանում են, չէ, այդ թվերի հետ, դրանից հետո պարզ է, որ ցանկություն են հայտնում Հայաստանում լինել։ Ես ձեզ ասում եմ, այս պահին աշխարհագրությունը աննախադեպ է, այս պահին, այս մեկ ամսվա ընթացքում ակնհայտ երևում է Երևանի փողոցներում, թե ինչ կարգի տուրիստական հոսքեր են գալիս Հայաստանի Հանրապետություն, նրանց հետաքրքրությունը, թե ինչպիսի տպավորություններով են հեռանում, եւ աշխարհագրությունը շատ դիվերսիֆիկացված է, այդպես մեկ կամ երկու ուղղություն չէ, իհարկե կա այդ տնտեսական հեղափոխությունը։ Սակայն ասում են, որ ներդրողները դեռ մտավախություն ունեն, արդյոք կկարողանան այստեղ աշխատել, դուք այդ մտավախությունը կիսում եք, եւ ընդհանրապես ներդրումներ կարծես թե այդքան էլ չկան, ինչու կարծում եք։ Դուք ուզում եք ինձանից առավել ճիշտ բաներ, հա, հասկանալի լինի ձեզ համար, այսպիսի մի օրինակ բերեմ, արդեն IT ոլորտում այլ երկրներից հայտեր են ներկայացնում, որպեսզի գան Հայաստանի Հանրապետությունում, ներգրավեն, ընդգրկվեն այն կազմակերպություններում, այն բրենչներում, հա, այն մասնաճյուղերում, որոնք որ ամերիկյան կամ գերմանական կամ այլ երկրների հարթակներ են այստեղ։ Նախկինում չեմ կարծում այդքան կար, հա, ցանկություն։